Սիրելի հետևորդներ, բարևներ, ողջույններ, սիրելի կանայք, ինչ լավ նվերներ ստացաք, ուրախությունով, ինչ էլ ստացել եք, ուրախությունով օգտագործեք, ուրախ վայելեք։ Մեկ ամսյակ է մինչև ապրիլի 7-ը նվեր ստանալու ուժի մեջ է, չնայած պարտադիր չի, որ տոն լինի, միշտ էլ նվեր ստանալը, նվեր տալը հաճելի է։ Այնպես չի, որ մենակ նվեր ստանալն է հաճելի, նվեր տալն էլ։ Եվ մանավանդ իսորտե ուզում ես ինչ-որ մեկին մի բան նվիրես, հատկապես, որ այդ նվերն էլ նրա սրտով է լինում։ Ես գործից եկել եմ ու Լիլիթի հանդեսն այսօր միջոցառում ունեն կապված մարտի 8-ի հետ, մայրիկների տոնի հետ։ Լիլիթն էլ մի փոքր հիվանդ է, դասի չի գնացել, իհարկե թույլտվություն են վերցնել, բայց միջոցառմանը անպայման կմասնակցի։ Հիմա ես հաց ուտեմ, պատրաստվենք, Լիլիթին կտանեմ միջոցառման։ Այստեղ արի։ Բարև ձեզ, մեր սիրելի հետևորդներ, ո՞նց եք։ Դու ո՞նց ես։ Ես վատ։ Ինքը հիվանդ է, բայց դե կարճատև, մեկ ա, տեսնում եք, հիվանդ էլ լինի, ինչ էլ լինի, կարճատև ա։ Օ, էս Եղեգնաձորի բանջարեղենը։ Քո հանդես միջոցառումն ա, չէ՞։ Բա։ Հա։ Հա, մայրիկների տոնի։ Եղեգնաձորի, այդ որ գալիս են կանգառի մոտը։ Հա, շորերը թես կհագնես, ցույց կտանք։ Հիմա դրա ժամանակը չի, մի հատ էս գնումները հանենք, ուրեմն էս կանգառի մոտի խանութը այսօր էս ինչ լավ ապրանքներ են ստացել։ Իհարկե միշտ է լավ ապրանքներ ու էժան։ Ես էլ դե չդիմացա գայթակղությանը, այստեղ վերցրել եմ մարոլ, համեմ, թարխուն, ի դեպ թարխունը 60 դրամ էր, համեմը 150, 150։ Էս կարմիր բիբարներ են, կարմիրները քաղցր են, չնայեք իրանց տեսքին, քաղցր են, բայց կանաչները կծու։ Այստեղ, հա, բրոկոլի եմ վերցրել։ Հա, բրոկոլի, քուրիկն էլ եկել է, մերիս եկել է, մի քիչ թող հանգստանա։ Ահա, իրանց համար եմ, չնայած միշտ եմ առնում համեղություններ, բանան, 500, չենք կարա։ Հա, 500 դրամ էր։ Բանանի աշխարհ։ Այստեղ լավ գոզորներ են, աղցան, մի հավեսին բան կսարքենք, շատ գունեղ են, չէ՞։ Ուրեմն այստեղ վերջապես մեր Վայոց ձորի խնձորն եմ վերցրել, իհարկե ծանր էր, դե չեմ կարող բերել, վաղն էլ կբերեմ։ Էս խնձորը այնքան լավ խնձոր է, ու մանավանդ որ Վայոց ձորի խնձոր է, ամեն ինչ ասված է, 250 դրամ էր, էժան, լվանոր։ Դե իհարկե, ինչպես միշտ, սա էլ իմ կտրոնը, և այստեղ, Ես ահավոր շատ եմ սիրում խնձոր։ Այստեղ ես, ահա, մերին կարտոֆիլը տապակել, մի փոքր կա, տաքացնեմ, ես էլ սնվեմ, որ գնամ ես իմ, երբ մտնեմ տուն, որ դիմանամ այդ սովին, ահա, թող տաքանա։ Պղպեղ, ահա, մի փոքրիկ տենց դնեմ հաց ուտեմ, իմիջիայլոց ասեմ, որ այս շատ հարմար հացաման է, և մի բան էլ ասեմ, հացամանների այդ փականով տարբերակն էլ կա, կլինի, որ փակվի, ավելի հարմարավետ լինի, հացը չչորանա։ Ի դեպ, պատվերներ կարող եք անել, սիրելի հետևորդներ, շատ հարմար են նաև այդ ռեստորանների համար, պատվերներ անում են և իրենց ռեստորանի այդ լոգոն են վրան պատվիրում։ Ինչ որ ուզեք, կարող եք վրան, նույնիսկ ձեր նկարը, ինչ նկար դուք ցանկանաք։ Ես նույնիսկ կարող եմ պատվիրել, որ այստեղ գրված լինի Նազելին Նազ։ Եվ ինչու չէ, նաև իմ հեղինակային բաղադրատոմսերից մեկը։ Բանջարեղենները լվացած ու հիմա գալիս եմ այս կողմը պատրաստելու։ Թե ինչ եմ պատրաստում, ես էլ չգիտեմ։ Այն կողմի վրա ուրեմն բլուր եմ թրջել, թաբուլե եմ պատրաստում, սունկ եմ հանել, հեսա խաշ է։ Այս բանջարեղենները իրոք վիտամինային համադրություն են, վիտամիններ են, մանավանդ բրոկոլին, գազարը, ինչու չէ նաև պղպեղը, մառոլը, ինչքան է սիրուն են, գունեղ ու սիրուն։ Մի փոքր աղ։ Վերջի մանդակն է, վերջի մանդակը։ Ինչքան է։ Հա, դիր ընդեղ։ Վերջի մանդակն է, այս գցի աղբը։ Oh my god։ Մի արա։ Տաք ջուրը լցրեցինք։ Էսա եռաց, ինքը կբացվի։ Հեսա կկտրեմ, համբերի։ Լինայի մոր գրականություն ծնվել եմ։ Ես ծնվել եմ նրա համար, որ մորը սրտի կարոտ դառնամ և սպասվող որդու նման հեռվից վերադառնամ։ Ես ծնվել եմ նրա համար, որ ցավի մխիթարող սրտեր տեսել, ջահելների հարսանիքին ձեռքս ուրախ պարեմ։ Հետո չեմ հիշում ինչ։ Ապրի իմ աղջիկը։ Տեղում սովորել եմ։ Օլիա, ինչ կարաս սարքես։ Ինչ։ Բրոկոլի։ Բրոկոլին հեսա պիտի ես սարքեմ, Լիլի։ Սալատ արա։ Սալատ։ Բրոկոլին Հայաստան։ Իմ քաղցրավետ իմ փառաբաստիա, իրերի մեջ դու ալեհեր, նորերի մեջ նոր ջահել, դու խաղաղ հեչման վազում սրտություն։ Ավշտերը ջուր ինքը տաված, դու բերդի սաղաթոր Էս տար տուր խամյակի։ Առունի վրա փռված փշտած։ Տար խամյակին կեղևը։ Գազարի թող ուտի։ Իրան էլ ա վիտամիններ պետք։ Վիտամին C, վիտամին D։ Էս լավ գազար ա։ Գազար սիրում ա Լիլիթը, կարելի ասել մրգի տեղ ուտում ա։ Տվավ։ Տվեցիր։ Ոչ, չասրեց։ Հա։ Անեսը դու ոչնչացրու։ Это всё мне? Հե? Это всё мне? На. Ուտում ես կեր, ինչ ես ասում։ Ձևեսը։ Չեմ ուզում, Լիլիթ։ Հա։ Հա, լավ բաներ էիք կատակում։ Դե տար կեր, տար կեր։ Մյուս մտնում եմ, մյուս տեղից ելնում եմ։ Այ, դա ճիշտ էր։ Հա։ Դե, որտեղ դրել ես, այնտեղ ես ճարի։ Ձենդ քաշվում ա։ Բրոկոլին կտրատելիս սենց այսպես ամբողջական չպետք է կտրել, միայն այն ցողունի մասերից ենք կտրում ու ինքը բաժանում է։ Եթե վերևից կտրենք, այդ վերևի այս բաները թափվում են։ Աղ լցնեմ և այստեղ ջրին էլ աղ լցնեմ, որ խաշվի։ Հիմա սրա հերթն է, տանեմ քամեմ, եփվել ա։ Ահա, սա էլ սկսեց եռալ, անջատեմ ու հանեմ, շատ հարկավոր չի։ Հիմա հերթով սկսեմ պատրաստել այս ձավարն ու բլղուրը արդեն։ Հացաման։ Այո, էկո հացաման։ Երեկ եմ նվեր ստացել։ Հացերը դնում ենք մեջը։ Հավանեցիր։ Շատ, համել բոլորի միամսակն եմ շնորհավորում, լինեք առողջ, երջանիկ ու հաջողակ միշտ։ Այո, ապրի Մերիս։ Մերի ջան, ինձ օգնես, հիմա դու ինձ ասա, այդ բրոկոլին ինչ ձևով սարքեմ, որ ես պատրաստ եմ։ Այս բլղուրը և ձավարը իրար հետ եմ թրջել, տեղափոխեմ այս ամանի մեջ, որովհետև հեսա էլի բաներ եմ ավելացնելու, փոքր չլինի։ Մերի ջան, մի հատ էս դիր ընդ։ Հանդակ ենք տապակում։ Ինչ ես մանգալի։ Ավելացնում եմ դե կարմիր պղպեղ։ Այսպես։ Մի շատ առատ կանաչիներ, սոխա, կանաչ սոխ, պետրուշկա և համեմ։ Մարոլն էլ հետո, իհարկե, սա էլի սևի բար, աղ, մի հատ սրանք կտրատեմ նա։ Սա այսպես։ Դեռ պատրաստ չի, դրա համար մերին սեղանը չպատրաստեց։ Այստեղ մի լավ բուսայուղ, աղը։ Դե այսօր ավելի հաճույքով եմ պատրաստում, քանի որ երեխաները տանն են։ Քիչ անեմ, հետո հարկ կլինի կլցնենք։ Մի գդալ տոմատ եմ լցնում, լիմոնի հյութ չեմ լցնում։ Գիտեմ, մարդիկ կլինեն, կգրեն, լիմոնի հյութ պետք է լցնել, բայց ես չեմ լցնում, տոմատ եմ լցնում։ Ավելի համեղ ա լինում։ Ես այս ձևով եմ պատրաստում, մեծ հաճույքով էլ ուտում ենք։ Սա էլ թող տապակվի։ Մի քիչ սառեց, մինչև ձու բերեցինք, տանը ձու չկար։ Մի քիչ սառեց։ Եվ մարոլը, որը պարտադիր է թաբուլեին։ Տես սերմերից մարոլի սերմ ոնց որ թե չունեմ։ Լավ չի։ Բայց փոխարենը Ամերիկայից ուղարկած տենց մարոլատի բան ունեմ, մենք կցանեմ, բայց դե մարոլն էլ իրա տեղը ունի։ Բուսայուղը չդրեցի տեղը, որովհետև մի քիչ էլ բլինչիկ տապակենք։ Ահա։ Տենց ավելի հավասար ա լցվում։ Թաբուլեն պատրաստ է, շատ համով ա ստացվել, սպասում ա մեզ։ Պետք է անպայման պատառաքաղով խառնեմ, այս սիլիկոնի գդալների վրա հույս դնել չի լինի, խառնիչների վրա հույս դնել չի լինի։ Հասա բրոկոլի։ Մի փոքր բուսայուղով տապակեմ, տեսնեմ ինչ ավելացնեմ։ Միգուցե հենց սենց էլ ուտեմ, էլի համով է։ Այստեղ բլինչիկն է տապակվում։ Մերի ջան, քանի որ հացամանը հավանեցիր, մկրատը ակցիա, հացը կտրի, դիր հացաման է սիրում։ Մկրատը շատ հեշտ է։ Կտրի դիր հացաման լի։ Լիլի։ Հա։ Հա, դու էլ օգնի, կանաչին տար։ Մամայի մարալ սարքում է, մամայի մարալ աղջիկները։ Լիլիթն եկե գիտի կոսմետիշկա է մերի։ Ասում է, էս ինչ սիրուն կոսմետիշկա է։ Այս պղպեղն էլ է քաղցր։ Որը։ Լենտերա, այն որ կպցնում են։ Այդ սունկն էլ այդտեղ դրեք, կուտեք, խաշած ավելի համով։ Սեղանը քուրիկի հետ բռնեք, Լիլի։ Ինչը, կանի, սպասի կտրեմ։ Թող ես կկտրեմ, ատերը չկտրես։ Սերմերն էլ ինձ։ Տար։ Չգցեք սերմը։ Կա, մայոնեզը հանի։ Մայոնեզով կուտեք, էլի, ինչ տարբերություն չի լինի։ Ինչ տարբերություն, սակայն։ Լավ։ Հիմա այս մանդակը լցնեմ ստեղ։ Ահա։ Եվ բրոկոլի։ Բրոկոլին, որ առնում ես, չէ, Մերի, քեզ թվում է քիչ կլինի։ Բերում, բացում ես, ահագին, հլա, այսքան էլ լցնեմ, լավ, էլի մնաց, ուտեք կավելացնեմ։ Մանդակ և բրոկոլի։ Սեղանին տեղ արա, Մերի, այդ տեղավորի, նեղավորի։ Ոյ, բա տենց էլ ա լինում։ Խաշած տարբերակով սունկ, մանդակ, մենյուն։ Մերին արդեն սնվում ա մամայի պատրաստած համեղ ուտելիքներով։